Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության 5-րդ համաժողովի հարգելի պատվիրակներ, շնորհավորում եմ ձեզ համաժողովի բացման առիթով և մեր ճանապարհի հերթական հանգրվանի առիթով։ Խոսելով հանգրվանից, պիտի հասկանանք, որ գտնվում ենք մի պահի, երբ անհրաժեշտ է կանգ առնել, կտրվել գուցե ամենօրյա աշխատանքներից և մի պահ վերլուծել մեր անցած ճանապարհը, հասկանալ ինչպես և ինչու ենք հասել այստեղ և հասկանալ ուր պիտի շարունակենք գնալ։ Եվ սա անելու համար ես պիտի սկսեմ 1988-ից։ 1988 թվականին հայ ժողովուրդը Հայաստանում և Արցախում ոտքի կանգնեց իր սրտում ունենալով երազանք ավելի ժողովրդավար, ազատ հայրենիքի, ազատագրված հայրենիքի մասին։ Ծավալվեց համաժողովրդական շարժում, որը ընթացքում արդեն դրեց Հայաստանի անկախության նպատակը իր առջև և հասավ այդ նպատակին։ Դրեց Արցախի ազատագրման նպատակը իր առջև և հասավ այդ նպատակին։ Եվ այստեղ պետք է ցավով արձանագրեմ, որ այս նվաճումներին զուգահեռ մենք չկարողացանք անել մեր շատ որոշակի տնային աշխատանքը և ունեցանք ձախողումներ պետության կառուցման, ժողովրդավարական ինստիտուտների կառուցման կարևոր գործում։ Մենք հայտնվեցինք մի իրավիճակում, որտեղ պարբերաբար կեղծվում էին ընտրությունների արդյունքները, որտեղ տնտեսությունը աշխատում էր մի քանի ընտանիքների հարստացման համար, որտեղ դատարանները վճիռները էին կայացնում գործադիր իշխանության ցուցումներով, մի իրավիճակում, որը կարելի է բնութագրել համատարած կոռուպցիա եզրույթով, որտեղ անհատին ոչինչ չեն մնում հաճախ անելու այլ, չեն մնում անելու այլ բան, քան հայացքը երկրից դուրս ուղղելու։ Եվ ունեցանք մի ցավալի, շատ ցավալի արտագաղթի գործընթաց, որի ընթացքը ինչ-որ պահին նույնիսկ անկասելի էր թվում։ Իրավիճակը շտկելու համար եղան բազմաթիվ փորձեր, բազմաթիվ։ Սկսած ամենափոքրաթիվ մասնակցությամբ ընդվզումներից, վերջացրած իսկապես մեծաքանակ բազմամարդ շարժումներով։ Ցավոք սրտի այս բոլոր փորձերը ևս ձախողվեցին։ Եվ 11 տարի առաջ այդպիսի մի փորձի դեպքում նույնիսկ կրակեցին խաղաղ ցուցարների վրա և մենք ունեցանք առնվազն 10 զոհ։ Այս ցավալի արձանագրման հետ միասին պիտի անեմ նաև մի շատ կարևոր դրական արձանագրում։ Այս ողջ ընթացքում, այս ձախողումներին զուգահեռ, մենք չկոտրվեցինք որպես հանրույթ և մենք մեր սրտում ու մեր մտքերում վառ պահեցինք ավելի լավ Հայաստանի մասին մեր երազանքը։ Եվ մենք շարունակեցինք փորձել նորից ու նորից ու նորից ու նորից։ Թվարկածս իրողություններն էին, ցավալի իրողություններն էին, որ Հայաստանում էվոլյուցիոն զարգացումը դարձրեցին, բացառեցին էվոլյուցիոն զարգացումը, դարձրեցին այդպիսի զարգացում անհնար։ Մի հասարակությունը, որտեղ ընտրության արդյունքները կեղծվում էին, էվոլյուցիոն ճանապարհով զարգացման մասին խոսել ավելորդ էր։ Եվ հենց սա էր, որ հեղափոխությունը Հայաստանում դարձրեց պատմականորեն անխուսափելի։ Ես կարծում եմ, որ սա չափազանց կարևոր արձանագրում է, որ պետք է անենք։ Հեղափոխությունը Հայաստանում պատմականորեն անխուսափելի էր։ Եվ մեր բազմաթիվ փորձերից հետո, ի վերջո 2018 թվականին մեզ հաջողվեց այդ անխուսափելիությունը, պատմական անխուսափելիությունը ի վերջո վերածել պատմական իրողության։ Եվ դա հաջողվեց բազմաթիվ գործոնների շնորհիվ։ Նախ և առաջ, գործող իշխանությունների, իշխանությունը քաղաքացիներին չզիջելու իրենց ամուր հաստատակամության պատճառով։ Եվ այն կոշտ մեթոդների, եւ այն ցինիզմի պատճառով, որով նրանք պաշտպանում էին այդ իշխանությունը։ Երկրորդ, երևի թվով երկրորդ, բայց կարևորությամբ առաջին, մեր ժողովրդի հաստատակամությունը ի վերջո հասնել այդ երազանքների հանգրվանին, երազանքների իրականացմանը, ազատ Հայաստանի կերտմանը։
Եվ երրորդ, գուցե անհամեստ հնչի, բայց քաղաքական մի թիմի գոյության շնորհիվ դա հաջողվեց, թիմ, որը շատ ամուր էր իր նպատակներում, թիմ, որը ոչ մի բանի առջև չէր կանգնելու, նկատեմ անձնական զրկանքները, ընտանեկան զրկարքները եւ այլը, եւ թիմ, որը ուղղակի ամեն ինչ դրեց սեղանին, դուրս եկավ փողոց եւ ասեց, որ չի գնալու տուն այնքան ժամանակ, քանի դեռ իշխանապահությունը չի իրականացվի. Սա այն մասին, թե ինչու եւ ինչպես տեղի ունեցավ հեղափոխությունը, որի մասին մենք շարունակաբար երազում ենք, հիմա ուր պիտի մենք գնանք. Ակնհայտ է, որ պատերազմ է հայտարարված մեզ, ես չեմ վարանի այս եզրույթները օգտագործել, բայց գիտեք մի բան է, եթե պատերազմը հայտարարված լիներ մեզ որպես քաղաքական թիմի, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, այս պատերազմը կարելի էր եւ պարտվել, բայց խաղադրույքները չափազանց բարձր են եւ սեղանին բոլորովին այլ բան է դրված։ Ես գուցե չէ, ես համոզված եմ, որ չեմ չափազանցություն անի, եթե ասեմ, որ Հայաստան այսօր ազատության եւ ժողովրդավարության բաստիոնն է աշխարում։ Այո, ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Այո, ոչ թե Եվրոպան։ Հայաստանի Հանրապետությունը այսօր ազատության եւ ժողովրդավարության բաստիոնն է աշխարում։ Եվ կախված նրանից, կհաջողի արդյոք հայկական ժողովրդավարությունը մեծապես այս հարցի պատասխանը մեծապես կպայմանավորի, կհաջողի արդյոք ժողովրդավարություն աշխարում, որովհետեւ վերլուծելով այդ թվում նաեւ եվրոպական, այդ թվում նաեւ այլ երկրներում տեղի ունեցող գործընթացները, մենք հասկանում ենք, որ ամենտեղ չի, որ ամուր է։ Ամենտեղ չի, որ մարդու իրավունքները, ազատությունները խոցելի չեն։ Սա մի կողմից, երկրորդ կողմից մի այլ չափազանց կարևոր հանգամանք, որը նորից դրված է սեղանին։ Սա արդեն շատ մասնավոր, ոչ անձնական, մասնավոր ազգային շահի մասին եմ խոսում։ Մենք գործ ունենք Հայաստանի Հանրապետության հետ, մեր հայրենիքի հետ։ Մենք սա այն ինչ որ ես հիմա պիտի ասեմ, ակնհայտ է, մենք բոլորս գիտենք, բայց կարծում եմ, որ անհրաժեշտ է եւս մի անգամ բարձրաձայնենք եւ արձանագրենք։ Մենք գործ ունենք մի էթնիկ հանրույթի հետ եւ մի պետական կազմավորման հետ, որը եկել է մեզանից շատ եւ շատ տարիներ առաջ, առնվազն մեր թվարկությունից առաջ 200 տարի առաջ, երբ Արտաշեսյանները հայկական լեռնաշխարի շրջանակներում միավորեցին հայ ժողովրդին եւ պետական կազմարանը ստեղծեցին, բայց ես չեմ ուզում մտնեմ գիտական բանավեճի մեջ, քննարկվում է եւ Երևանդունիները եւ Ուրարտուից սկսած իզի որոշ տեսաբաններ, նույնիսկ կամ եթե առասպելաբանության տիրույթ գնանք, մենք գործ ունենք մի հանրույթի հետ, որը սկիզբ է առել Բաբելոնյան լեգենդար աշտարակաշինությունից եւ այդ աշտարակի փլվելուց, եւ մենք գործ ունենք մի հանրույթի հետ, որ ես համոզված եմ փոքրաթիվ ազգերի հետ միասին, եթե մի օր այդպիսի օր գա, դիմավորելու է երկիր մոլորակի մայրամուտը։ Ահա այսպիսի հանույթի եւ այսպիսի պետական կազմավորման հետ մենք գործ ունենք։ Ես ասում եմ, որպեսզի ընդգծեմ պատասխանատվության ահռելի տիեզերական սահմռկեցուցիչ աստիճանը, որը մենք բոլորս պիտի զգանք։ Սա է, որ դրված է խաղադրույքին, որովհետեւ երբ որ պատերազմ են հայտարարում, պատերազմ են հայտարարում ոչ թե մեզ, ոչ թե մեր քաղաքական թիմին, ոչ թե այս կուսակցությանը, պատերազմ են հայտարարում նշածս հերանեկարին, նշածս երազանքին։ Եվ ահա այստեղ է, որ մենք պիտի հասկանանք, մենք պարտվելու իրավունք չունենք։ Այս պատերազմում մենք պարտվելու իրավունք չունենք, քանի դեռ մենք ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աջակցությունը։ Եվ հետևաբար իմ կոչը, իմ խնդրանքը ձեզ բոլորիդ, նույնն է, ինչ որ մեկ տարի առաջ հեղափոխության օրերին, կանգնում ենք, մինչև հաղթանակ։ Շնորհակալություն։